Հասադեն այում գտնվող AGBU Վաչե և Թամար Մանուկյանների ավագ դպրոց։ Հայկական մթնոլորտ բարձրակարգ կրթական մոտեցումներ։ Բավերացած է UC, VASC, AP քննական հանձնաժողովների կողմից, ունի լայն հնարավորություն աշակերտների մեջ բացահայտել բնածին տաղանդը և զարգացնել այն։ Գործում է մատչելի վարձավճար։ Ուշադրություն, դեկտեմբերի 2-ին ժամը 10-ից 1-ը հայտարարվում է բաց դռների օր։ Այցելեք և տեղում ծանոթացեք Վաչե և Թամար Մանուկյանների ավագ դպրոցի հետ։